Kaç ekeli bolor brigadan tam evi? Esas kaç Մենք առաջարկում ենք, որ դուք կազմակերպված ցույց տաք մեզ հիմա մուտք գալ այս տարածք, որպեսզի կատարվեն զնությամբ աշխատանքները, զնվեն և ուսումնասիրվեն այս տարածքները, և մենք հետո առանց որևէ բանի դուրս կգանք։ Կամ եթե դուք մերժելու եք, մեր հիմա առաջարկը մենք դա անելու ենք ինքնուրույն հանդեսելով ձեր կարգադրությունները։ Մենք աշխատում ենք մեր պլանով, հիմա կբաժանվեք ապրել և ամենեշեցնել ոչ մի դիմադրություն, որևէ թեմ ձերբակալում են, հարգիս կարգում են, ձեզում են, ընգնում են, դիմանում են, իրենց գործում են։ Բրիգադները բաժանվել, երեք բրիգադ, երկու հոգի ինձամենը Կարապետ Կալինջյանը Օշինի հետ, մենք ունենք հինարական չափանգրությունների խնդիր, խնդրում եմ առանձնանալ, սկսենք ձեր գործը, Կալինջյանը տեղյակ է, Օշին, բրիգադները բաժանվել, երեք, անցնում ենք տարածքները, որտեղ բաց է, 3 մետր արանք, նշանակում է ոստիկանությունը, հույթություն է տվել մեզ մտնել, մտնում ենք բուտիկները, գնացում ենք վիճակը, ինչ աշխատանքների ծավալները և ինչ գործիքները պետք, հետո կորոշենք, գործիքները կբերենք, ես ենք ստելու ռեմոնտաժ։ Ոչ մի կերպ չեն կարող հասկանալ, որ ժողովրդից գողացած սեփականությունը նման ձևով չի լինի պաշտպանել։ Կարելի է օրինական սեփականությունը դնել բազրիկներ, եթե վտանգ կա, ոստիկաններ կանգնեցնել, օրենք կիրառել, դա կարելի է հասկանալ։ Բայց ոնց կարելի է անօրինական սեփականությունը փորձել, ոստիկանները կանգնեցնել, դնել բազրիկներ անօրինական և պաշտպանել, անհասկանալի մի բան է։ Միտը մարդկանց թվում է, թե տերերը չեն գտնելու ձև խաղաղ միջոցներով վերցնել այս տարածքը, չեմ հասկանում։ Եթե չեն հասկանում, պիտի մենք մեր աշխատանքները կատարենք, այն որտեղությունները, որոնք որ հիմա եղան ոստիկանությամբ, գնահատականի կարժանան Անդրեաս Ուկասյանը կխոսի դրա մասին, մենք էլ կորոշենք մեր անելիքը։ Հարգելի ժողովուրդ, հարգելի ոստիկանություն, մենք այսօր բոլորս տեսանք, որ իր իրավունքի համար պայքարող քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում անձեռնամխելի է։ Մենք խնդիր ունենք այսօր դա ապացուցել մեր հասարակությանը և գտնում ենք, որ այն ինչը, որ ստեղ կատարվեց, դա վկայում է, որ այն մարդը, որը որ օրենք է պաշտպանում, ոստիկանության կողմից այսօր չենթարկվեց որևէ պատժի։ Հետևաբար, սա ևս մի անգամ վկայում է, որ սա սխալ և անօրինական մի երևույթ է, որը եթե իշխանությունները շարունակեն այսպես պահպանել, ստանալու են մեր երկրում մեծ շարժում, և շարժում ոչ թե բուտիկների դեմ, այլ այն համակարգի դեմ, որը երկրում չի կարող օրենք պահպանել, և որը դրդում է մեր հարգելի ոստիկանությանը պահպանել մի անօրինական երևույթ և մի տհաճ իրադրության մեջ հայտնվել ամբողջ հանրության առջև, դա ոստիկանության մեղքը չի։ Մենք այսօր նորից եմ ասում, ոչ մի խնդիր չունենք ոստիկանության հետ կապված, ոստիկանները արել են իրենց աշխատանքը ու եղել են ընդրության մեջ, որի մեջ իրենց դրել են, հարկադրել են, որ այսպես լիներ ես ամեն ինչը։ Ես ևս մի անգամ եմ ասում, մեր խնդիրը այսօր ապացուցելն էր, որ իր իրավունքի համար պայքարող քաղաքացին անձեռնամխելի է, մենք դրան հասանք։ Մեր հաջորդ գործողությունը մենք ենթադրում ենք կախված կլինի արդեն հանրային մասնակցությունից։ Մենք գալու ենք այստեղ և մենք ենք շրջապատելու այս բոլոր բուտիկները և ոստիկանությունը մնալու է մեր շրջապատման ներսում։ Երբ որ հանրությունը կմիանա մեզ և բավականին լինենք, որ գանք, այս տարածքը շրջապատենք և պաշտպանենք մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Սա արդեն մեր երկրի տարածքային ամբողջականության խախտում ենք մենք դիտելու սրանից հետո։
պատասխանատվության հանդեպ որևէ խնդիր չունենք, բայց մի խնդիր այս պահին ես արդեն տեսնում եմ։ Երեք Անդրեասը ոստիկանների հետ ջերմ զրույցի էր բռնվել եւ ոստիկաններն էին մոտեցել եւ ես ներկա գտնվեցի այդ զրույցին, որի ժամանակ ոստիկանները բարձրացրեցին իրենց ուրեմն այն խնդիրը, որ երիտասարդները իբր թե չեն վստահում վատ վերաբերմունք են ցուցաբերում ոստիկանների հանդեպ։ Դա ինչի՞ց է, այդ խնդիրը մի հատ դուք ինքներդ ձեզ հարց տվեք, ինչի՞ց է, որովհետև վստահություն չկա ձեր հանդեպ։ Իսկ վստահությունը ինչի՞ չկա, որովհետև դուք օրենքը չեք պաշտպանում։ Եթե հասարակությունը տեսնի, որ դուք օրենքն եք պաշտպանում, վստահությունը միանգամից կլինի։ Ոստիկանության հետ մենք խնդիր չունենք, մենք հասկանում ենք, իրենք կատարում են իրենց հրամանները։ Թեև անօրինական, մենք հիմա գոնե ես ասելու եմ այն, ինչ որ ասելու եմ նրանց հրաման արձակողներին։ Ձեր արչիվ հիմա այս հանձինս այս երիտասարդներին եւ մի քիչ էլ իդեմս մեզ կանգնած է Հայաստանի Հանրապետության իրական վերնախավը, եւ մենք փաստաբաններ, արվեստագետներ, քաղաքագետներ, իրավաբաններ եւ այլոք, մենք գործում ենք խիստ օրենքի սահմաններում։ Բայց դուք պետք է հիշեք, քանի որ ձեր տերերը ապիկար են, տգետ են, կրթություն չեն ստացել, ես մի անգամ իրանց համար այդ ուզում եմ ասել, չմոռանաք, սիրելիներս, որ մեզնից հետո կգան բոլորովին այլ մարդիկ, հետոք եք ձեր ընտրացուցակները գերեզմաններից մարդկանց անում ու լցնում, իսկ ձեր դեմ կգան կենթանի մարդիկ, որոնց դուք կողոպտել եք, եւ իրենք արդեն արվեստագետներ եւ կենսաֆիզիկոսներ, կինոռեժիսորներ կամ չգիտեմ ով քաղաքագետ չեն լինի, իրենք կլինեն այն մարդիկ, ում դուք ոչնչացրել եք, ում ոտնահարել եք, ում արժանապատվությունն եք խփել, ում զրկել եք ընտանիքներից եւ տներից, ում արտաքսել եք։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, պարոն այք հրամաններ տվողներ, որ նրանց վարկը կլինի խիստ տարբեր մեր վարկից։ Մենք մեզ վրա ենք վերցնում այս պատասխանատվությունը։ Սա ընդամենը դուք ասում եք շոու, շոուն դուք եք սարքում, որ բերում եք 10 հոգու կամ 20 հոգու դեմ 300 ոստիկաններ, դա է շոուն։ Եթե շոու չեք ուզում, մի բերեք ոստիկաններ, բայց սա իսկապես խորհրդանիշ է։ Հիշեք, ում հետ դուք գործ կունենաք վաղը, մենք պատասխանատվություն ենք զգում մեր երկրի համար, մեր պետականության համար, որը դուք ծախում եք ամեն օր 30 արծաթով, եւ այդ պատասխանությունից ելնելով ենք մենք այստեղ, մենք մեր մեջքերով փոխու փորձում ենք այդ երիտասարդներին փակել եւ մեր երկիրը փակել այն մարդկանցից, այդ զանգվածից, որը կգա մեզնից հետո, եւ դրանց դեմ դուք ոչ կարմիր բերեք, ոչ երկնագույն բերեք չեք կարող դնել։ Դուք շատ լավ հիշում եք, եթե իհարկե ՀՄ-ից բացի հերոստատեսություն նայում եք, ինչ են սպասում մարդկանց, ովքեր սվինների վրա էին նստում։ Ասեմ ինչ է լինում նրանց հետ, թե դուք հիշում եք Մուբարակին, Կադաֆին եւ մնացածներին։ Մենք ձեզ ենք զգուշացնում, մենք չենք ուզում դրան հասցնի, մենք միատար երկիր ենք, մենք մի ազգ ենք, թեև տարբեր մշակույթներ։ Մենք դեռևս չենք դարել դասակարգային պետություն, որ դուք եք փորձում դարձնել մեզ։ Աստված ոչ անի, որ դասակարգը հավաքվի, Մարքս եթե չեք կարդացել, գոնե Բրեժնև կարդացած կլինեք։ Ես զգուշացնում եմ ձեզ հայտապայգայի անունից, որովհետև մենք այստեղ պաշտպանում ենք մեր պետականությունը, իսկ դուք ոչ թե բուտիկներ եք պաշտպանում, դուք պաշտպանում եք այն կործանումը, դեպի ուր տանում են մեր երկիրը, մեր պետությունը ու մեր այդքան արյունով ձեր բերված պետականությունը, ձեր տերերը։ Նայեք ով է մեր կողմը եւ նայեք ով է ձեր կողմը։ Facebook մի նայեք, face control արեք, նայեք նրանց դեմքերին եւ նայեք այդ երիտասարդների դեմքերին եւ դուք կհասկանաք որտեղ է Հայաստանը։ Բոլոր ցուցումները տվել էի, եթե հանգած ցուցումներից
պատժի ենթարկել գործերս չխանգեն եւ այլն եւ այլն եւ դորս։ Մարտիկ դի որոշվում է։ Ոչ։ Չկա մեթավորությունը։ Դրա համար մեր արտադրողի վաճիջերը դրա փոխությունը համեմատել։ Անպայման, անպայման։ Եթե իմ համար է դասը, եթե պետք լինեմ ես ես։ Եթե ինչ-ի՞ս կոնկ կարի կարող եմ չպատժեցի։ Պետք է պատժեի, բան մեջ կա։ Ես որպես մենքույի հարկում եմ դրան։ Համարում եմ, որ դա ճիշտ գնա։ Ես ճիշտ չեմ համարում ընդհանրապես մարդկանց պատժել։ Հատկապես նրա հետևանքով։ Ոչ, չէ, մի մեխ կվերցնեմ իմը։ Ասում եք ճիշտ։ Եթե վարչական պատիժ գրեք, եթե մեխ կվերցնեմ։ Տես հա, չէ, հա, ես իրանցն եմ։ Լրացի իրանցն եմ։ Դուք ասեցիք ես լսեցի։ Ես լսեցի։ Բայց շատ կարևոր է, մենք չենք։ Ես լսեցի ձեզ։ Հաստատում եմ, մարդիկ լրատվամիջոցները կհրապարակեն։ Եկեք միջազգի հետ անկամացենք, ոչ կարը չենք փորձի իմաստը։ Ա հիմա էլ է բոլոր ուզում։ Հաստանալի է, երբ որ դուք ասում եք մի բան, դուք արեք, հաստանում եք։ Մենք կարող ենք հիմա ձեզ քասել ու այսօր էլի բաներ ասել։ Բայց ոչ ինչ չի մեղադրենք, որ վարչական դուք օրենքը չեք օգտագործում, օգտագործում եք, բայց ինչու եք այս մյուսները օգտագործում։ Որ մյուսը։ Ինչու եք քաշքը, մարդու շորը ինչու եք ճղել, փող ատվել ահել։ Ինչու եք ճղել։ Դա օրինակ եմ ասում, էլի։ Պարոն Ղուկասյանը շատ լավ գիտի, դա ինչ պայմաններում եղավ եւ ոչ մեկը իր անկախ ֆիզիկական ուժ չի իր առել։ Ճիշտ եմ ասում, պարոն Ղուկասյան։ Դու բոլորը դուք եք որ մենք փորձեցինք ամեն ինչ անենք, հագիս։ Բերեք օգտագործեք։ Եվ փարքը եւ ձեր կողմից եւ մեր կողմից որևէ բան չեղավ։ Համաչափություն չկա, մարդուն փաշքշել է։ Որևէ համաչափ։ Համաչափ չէ։ Սա ոստիկանի գործնեություն չի։ Միարժակ համաչափ։ Ոստիկանի չի։ Բերեք ձեր գրասնի բերետները, բերեք ձեր ավտոմատները։ Մենք կհասկանանք, որ դա օրենքով ձեզ դրված է, բայց դուք օրենքը դրել եք մի կողմ, բայց դրել եք ինչու՞ եք խոսում։ Միրոպես գործում եք։ Իգիտությունը։ Մենք չենք ընդունում սրա օրենականությունը։ Իգիտությունը ձեզ ոստիկանությունը նման միջոցառումներին, երբ որ գալիս է, նույնիսկ հաշվեցուցակային զենքը չի վերցնում։ Ինչ ինքնաձիգ, ինչ զենք, ոչ մի զենք։ Ոչ մեկի մոտ զենք չկա։ Չկա, ընդհանրապես ոչ մի բան։ Հասարակական կարգի ոչ մի բան, այ դուք էլ ցես կաղնեք, ոնց որ մենք ենք կիրառում։ Դուք էլ ցես կաղնեք, ոնց որ մենք ենք կաղնում։ Մենք իմանանք, որ դուք չեք կիրառում, բայց ուրիշ բան է մարդուն, ինքնականների, հասկանում եք, ոնց որ դա ինչ վերաբերում է։ Մարդիկ տեսնում են, տեսեք ինչ կան են։ Ծայրահեղ բաներ եք ասում։ Ինչ վերաբերում կա։ Բոլորը տեսա, որ շատ լավ քաղաքակի ձևով վերաբերվեց ոստիկանությունը ձեր հանդեպ։ Դրանով խոսելու բան չունեմ։ Գնացեք։ Եվ ոչ մի ուշ չկիրառեց։ Բարիս բուն իմաստով։ Եկեք գնանք։ Ես ողջունում եմ նման ոստիկանությանը։ Տեսեք, մյուս երկրներում ինչ է կատարվում։ Մեր ոստիկանները իրենց բարձության վրա են։ Գործեցին համաչափ, իրավաչափ եւ ոչ մի բան չարեցին։